Լրագրողի պատասխանատու ու դժվար աշխատանքն էլ ավելի այդպիսին էր դարձել անցած 4 շաբաթներին։ Մեզ հետևում էին ոչ միայն ընտրական գործընթացի անմիջական մասնակիցներն ու հեռուստադիտողը, այլև մշտադիտարկման ամենատես աչքը։ Բառը, րոպեն, նույնիսկ համակրանք կամ հակառակը արտացոլող ձայնի նրբերանք հետևել են ու ի պատիվ հայկական երկրորդ հեռուստալիքի ու մեր բոլոր գործընկերների արձանագրում են ոչ թե մեկ, այլ մի քանի քայլ առաջ, կարելի ասել նույնիսկ ցածկ։ Մենք իրականություն ենք դարձրել քաղաքական ամենաբարձր մակարդակով ընդունված որոշումը, ընտրություններին մասնակցող կուսակցություններին տրամադրել հեռուստաեթերի մատչելիության հավասար հնարավորություններ։ Դա չեն ժխտում նաև քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչները։ Այսինքն երևի մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ լուրջ բողոքներ չկան նախընտրական կառուցության ընթացքում լրատվամիջոցների աշխատանքիների նկատմամբ։ Հիմնականում հավասար հնարավորություններ տվել են եւ լուրջ խոչընդոտներ ներկայանալու համար հասարակությանը նախընտրական կառուցության շրջանում չի եղել։ Երևանի մամուլի ակումբը մարտի 1-ից էր սկսել խորհրդարանական ընտրությունների լուսաբանման մոնիթորինգ իրականացնել։ Մոնիթորինգի էին ենթարկվում հանրային 3 եւ 6 մասնավոր հեռուստաընկերությունները, հետազոտման առարկան խորհրդարանական հավակնություններ ունեցող քաղաքական կուսակցությունների մասին նյութերն էին։ Հետազոտման հանրագումարում անդրադարձերի հաճախականությամբ ու եթերաժամանակի ցուցանիշներով հանրապետական կուսակցությունն առաջատար է դարձել։ Պատճառը, Բորիս Նավասարդյանի խոսքով, օրենսդրական բացն է, դեռևս կարգավորված չէ, թե ինչպես պետք է տարանջատել քաղաքական կուսակցության քարոզարշավային իրադարձությունը եւ պետական գործնայության մեկնաբանումը, այնպես որ դրական արդյունքը քարոշչության ժամանակաշրջանում հեռարձակվողների ընդհանուր առմամբ բարեխիղճ աշխատանքի շնորհիվ է։ Այս փուլում քաղաքական ղեկավարները երկրի, եթե իրենք մասնակցում են ընտրություններում, պետք է ավելի համեստ լինեն իրենց միջոցառումները պլանավորելիս, այսինքն ավելի քիչ պլանավորեն ընտրությունների հետ չկապված միջոցառումներ, քան դա անում են նախընտրական կառուցությունից դուրս շրջանում։ Մեզ մոտ ցավոք շատ դեպքերում հակառակն է տեղի ունենում, այսինքն ոչ պարտադիր այնպիսի միջոցառումներ, որոնք հանգիստ կարող էին հետաձգվեին կամ ավելի շուտ անցկացվեին, խցկվում են հենց այդ նախընտրական կառուցության շրջանը։ Մենք առաջ ենք անցել քաղաքական ուժերն ու քաղաքական անհատները, ոչ այնքան մշտադիտարկումը ցույց է տվել, որ վերջինները ոչ միշտ են զանգվածային լրատվամիջոցներին ժամանակին տեղեկացրել իրենց նախընտրական միջոցառումների մասին, երբեմն խուսափել են մասնակցել քաղաքական բանավեճերի։ Բորիս Նավասարդյանի խոսքով, նաև այս պատճառով պետք չէ ասելիքն ու անելիքը հետաձգել մինչև քարոզարշավային 4 շաբաթական հնարավորություն, իսկ բանավեճերին վերաբերվել ավելի լուրջ, եթե չես խոսում դու քո փոխարեն ոսում է ուրիշը, եւ բնականաբար շահերի բախումը նրա խոսքը դարձնում է լուրջ ու աշխատող զենք, կոդեմ աշխատող։ Ռացին Սաֆարյան, Վահե Առաքելյան, Լրաբեր։